Սրբազան ջան, Ինչի համար չեք թողում, ասեք հասկանամ։ Սրբազան ձեզ կալանավորում են։ Այդ կարաք պատճառն ասեք, ինչի չեք թողում առաջ գնալ։ Չէ, պատճառն ասա, օրենք ինչի համար։ Էս իմ տունն է, ես տեղ եմ ապրում, թողեք մտնեմ իմ տուն։ Չեմ համբերում։ Հələ մի վայրկյան ճամփա տուր անցնեմ։ Նա ճամփա քիչ եք թողում, թողեք անցնեմ, էս իմ տունն է, ես տեղ եմ ապրում։ Всё, всё, всё։ Всё, ո՞րն է։ Թողեք նա Բայց ասա ինչի համար չեք թողում։ Հա մի հատ թողեք Սրբազանի մի հատ տեսնենք։ Մի հատ թողեք Սրբազանի։ Սրբազը! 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 Ուր են տանում ձեզ, ուր են տանում։ Սրբազան հայր, ուր են Հատ Սրբազանի։ Հասկացա։ Ինչ եք անում, լավ, հատ Ներկա պահում է որոշում Նիկոլը։ Ոչ մեկի, օրինքով կարա չթողը։ Ոչ չեմ թողնում, ինչի կողմ չես թողը։ Հələ մի վայրկյան ինչի կողմ չես թողը։ Մի վայրկյան հələ։ Ինչի կողմ չես թողը։ Ինչի կողմ չես թողը, քեզ ասում եմ։ Մտնում եմ բեր բա ենթարկի։ Ուր լարված։ Թող Սրբազանը պիտի տենա։ Հələ մի վայրկյան։ Մի վայրկյան բան։ Հանգստացեք նրան։ Ինչի կողմ չես թողում, օրենքն ասա։ Նիկոլն ասել է, ինչ ասեմ, պետք է անեք, անում եք։ Հետո ինչ պատասխան եք տալու ձեր երեխեքին։ Սրբազան ձեզ փորձում են կալանավորել։ Մի վայրկյան հանգիստ չի։ Գնա այն կողմը։ Արտուրը հանգիստ է, ճամփա թող։ Սրբազան ձեզ կալանավորում են։ Ոչ կալան, ոչ էլ մնացած բան, մեր այս ճանապարհից կարող է դուրս բերել։ Չարիք, լավ լսեք։ Ինչ էլ որ սարքել ես, ինչ էլ որ ուզում ես անել, քեզ շատ ժամանակ է մնացել։ Դիմացի կգա։ Նիկոլ դավաճան։